Զորակոչիկներին եւ զորակոչը սպասարկող անձնակազմին կտրվեն անհատական պաշտպանիչ միջոցներ՝ դիմակ, ձեռնոց, ալկոգել։ Անհարկի կուտակումներից խուսափելու համար զորակոչիկները տարածքային ստորաբաժանումներ կներկայանան փոքր խմբերով։ Օրվա ընթացքում պարբերաբար կախտահանվեն շենք շինություններն ու փոխադրամիջոցները։ Կավելացվի զորակոչիկներին տեղափոխող տրանսպորտային միջոցների թիվը, ինչը թույլ կտա տեղափոխումն իրականացնել փոքր խմբերով։ Քանի որ միշտ մարդաշատ է հատկապես կենտրոնական հավաքականը, զորակոչի ընթացքին ծնողները կհետևեն դրսից կապի միջոցով։ Հնարավորինս կնվազեցվի զորակոչիկների եւ զորակոչը սպասարկող անձնակազմի միջև շփումը։ Վիճակահանության համար կօգտագործվեն բաց տարածքները։ Մայրաքաղաքին մոտ վայրերից հանրապետական հավաքական ժամանած զորակոչիկներն այդտեղ չեն գիշերի եւ գործընթացի ավարտից հետո կմեկնեն վիճակահանված զորամասեր։ Ջերմություն ունեցող զորակոչիկները կմեկուսացվեն։ Զորամասերում զորակոչիկները 14 օր կգտնվեն առանձնացված տեղամասում զորամասի բուժանձնակազմի խիստ բժշկական մշտադիտարկման ներքո։ Ըստ անդրաժեշտության նաև կթեստավորվեն։ Զորամասում նորակոչիկների հետ աշխատող անձնակազմը ծառայությունը կիրականացնի զորանոցային ռեժիմով։ Զորամասում նորակոչիկներին սնունդը կմատուցվի խստորեն, պահպանելով սանիտարահիգիենիկ պահանջները։